Հալելույա, Փառք Հիսուսին, հալելույա։ Տերը օրհնի ձեզ, մեծ պատիվ է, շնորհքը Աստծուց, այսօր կանգնել ձեր առաջ, խոսել, կիսվել Աստծո խոսքից։ Գիտեք, իրականում սիրտս ուրախանում է, երբ որ տարբեր երկրներում տեսնում եմ, հավաքվում են մարդիկ Տիրոջը երկրպագելու։ Տարբեր տարածքներում տեսնում եմ, որ իրականում մարդիկ հավատքի համար զոհեր են անում, քայլեր են անում։ Ու Աստված օրհնի ձեզ դրանցից մեկը դուք եք, ձեր եկեղեցին է, ձեր իմաստուն հովիվն է, թող Տերը օրհնի իրեն, իր ընտանիքը։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Երևի բոլորդ գիտեք կամ շատերդ գիտեք, Աստված ինձ հանցագործ կյանքից է կանչել, ես հանցագործ կյանքում էի եւ բանտում եմ ապաշխարել 2005 թվականին, կյանքս կործանվում էր խավարի մեջ, դժոխքի մեջ, գիտես, երիտասարդ ժամանակ սիրահարվում ես այդ կյանքին, հասուն ժամանակ արդեն հասկացածը ժամանակ, հասուն ժամանակդ հասկանում ես, որ սխալ բանի վրա ես սիրահարվել։ Իհարկե, Փառք Հիսուսին Տերը ողորմեց, հանեց, այսօր կանգնած եմ ձեր առաջ, կանգնած եմ իր առաջ, երկնքի երկրի առաջ, իրականում ինչքան կարողանում եմ, ինչքան հնարավոր է, փորձում եմ խոնարհությունով ծառայել իրեն, Փառք Հիսուսին այս մեծ առիթի համար ու շնորհքի համար։ Գիտեք, ես մի երկու նկար ունեմ ցույց կտամ իմ նկարներից անցյալում, որ եղել եմ, եթե կարելի է տեղադրեք այդ նկարներից, հա, սա մի նկար է, որը միգուցե շատերը տեսել եք անցյալում է, բանտում, ու իմիջիայլոց ասեմ, այս նկարը միամիտ մեր տունը, երբ որ վերանորոգում էինք, այս նկարը իմ փաստաթղթերի մեջից գտա, ու երբ որ նկարեցի այդ փաստաթղթի նկարները, հիշեք վերանորոգման ժամանակ եմ գտել, հետո այնտեղ իմ հավատքի ժամանակվա նկարներից տեղադրեցի ու տեսա բավականին փոփոխություն կա, ասի Փառք Հիսուսին, Տերը մեծ գործեր անում, հալելույա։ Մյուս նկարն էլ կարող եք տեղադրել, սա էլ մյուս նկարն է, սա գաղութում է, ժամանակ արդեն զոն էի նայում, չգիտեմ, 2002 թիվն էր, 21, երևի 22 տարեկան էի, իսկ այնտեղ արդեն 37-38 տարեկան Վրաստանում կոնգրեսում էին կյանքի խոսքի։ Նայեք, Աստված ջահելացրել էլա, չէ՞։ Հալելույա, Փառք ես Հիսուս, շնորհակալ ենք քեզ, հալելույա։ Տերը օրհնի ձեզ, մյուս նկարը կուզեմ գցեք իմ ընտանիքի հետ, ես եմ իմ 3 զավակներ, իմ հրաշալի կինը, հալելույա։ Սա Աստծո ձեռքի գործն է, սերները, սա Աստծո ձեռագիրն է, սա Աստծո բնույթն է, երբ որ մարդու կյանքի մեջ դրսևորվում է, ինչի համար եմ ես այս ամենը արել, մեր նկարը մի հատ էլ կգցեք, այս նկարը դրել եմ ինչի համար գալիս է, իմիջիայլոց հիշեցի, որ այսօր մեր ամուսնության 13 տարին է։ Հալելույա։ Ես ուզեցա ներկայացնեմ Փառք Հիսուսին, թե Աստված ինչ արե, շնորհակալ եմ այդ ողորմության համար, գթության համար, որ հանեց, բերեց, հաստատեց իր տան մեջ։ Գիտեք, երբ որ ես հանցագործ աշխարհում էի, սիրելիներս, անկեղծ եմ ասում, փորձել եմ, մտածեմ, թե ոնց կլինի ընտանիքս, կունենամ ընտանիք, թե չէ, ոնց կլինի ընդհանրապես կին կունենամ, իմ հետ ինչ որ մեկը կամուսնանա, թե չէ, կստացվի իմ կյանքում երջանկություն, ընտանիք ունենամ, թե չէ, անկեղծ եմ ասում, մտածել եմ, չեմ կարողացել գտնեմ, չեմ պատկերացրել ոնց կարա դա լինի։ Եթե ինչ-որ մեկի համար դա նորմալ բան է, ինչ-որ մեկին տեսավ, սիրարվավ, ամուսնացավ, երեխա ունեցավ, իմ համար անկեղծ եմ ասում, անգամ իմ մտքից դուրս էր, իմ խելքից դուրս էր, մտածել եմ, բայց չեմ գտել, չեմ կարողացել պատկերացնել, ոնց կարա իմ կյանքում դա լինի։ Ինչի համար, որտեղ սիրարվել էինք կամ հավատարիմ էինք կամ նվիրվել էինք մի կյանքին, որը իրականում դա գցել էր, չգիտեմ, որ երրորդ պլան։ Փառք Հիսուսին, Աստված օրհնի ձեզ։ Այսենց հրաշալի ընտանիք ունեցա, երբ որ ամուսնացա, երբ որ ապաշխարեցի կնոջս հետ Աստվածաշնչյան դպրոցում միասին ենք սովորել, խորհուրդ կտամ չսովորողներին սովորեն ու չամուսնացածներին սովորեն Աստվածաշնչյան դպրոց։ Մի խոսքով ամուսնացանք, հրաշալի ընտանիք ունեցանք, երեխաներ ծնվեց, աշխատանք ունեցա, առաջից աշխատանքը իհարկե եղել է տաքսի եմ վարել, տաքսի քշել, ես
ինձ գիտակցաբար խոնարեցրել են, որովհետև տաքսին Հայաստանում մի քիչ ավելի ցածր ոնց որ ցածր աշխատավարձով կամ չգիտեմ ոնց ասեմ, մի խոսքով ես ինձ խոնարեցրեցի գիտակցելով ու հանդիպելով այն խոսքին, որ Աստվածաշնչում գրված է գողացողը այլևս թող չգողանա, այլ աշխատի ու ել ավելի աշխատի, որ մնացածներին էլ կարողանա օգնի, օրհնի։ Ու այդ հայտնությունով սկսեցի աշխատել, Փառք Հիսուսին, ամեն բան նորմալ էր իմ կյանքում, ամեն բան հրաշալի, եկեղեցի էի գնում, քույրերս, եղբայրներս հրաշալի եկեղեցական ընտանիքներ դրեց Աստված իմ կողքին, լավ ընկերներ, եթե ես հանցագործ աշխարհից ապաշխարելուց միտք էր բերում սատանան, բա ոնց կլինի, երբ որ դու ապաշխարես, հավատացյալ դառնաս, ընկերներդ քեզ կթողեն, հրաշալի, որակյալ ընկերներ տվեց Աստված ինձ, որ անգամ հիմա չեմ հասցնում իրանց հետ շփվեմ, այնքան շատ են, մի խոսքով սատանան ամեն սուտերով ուզում էր խաբեր, Ձերներս, բայց եկավ օրերից մի օր մի պահ, երբ որ ամեն ինչ ինձ մոտ լավ էր, սատանան եկավ ու սկսեց թակել։ Ընտանիք ունես, աշխատանք ունես, այլևս թմրամոլ չես, այլևս հանցագործ չես, այդ կյանքից դուրս ես եկել, հաջողակ ես, ստացվում է քո մոտ ամեն ինչ, աշխատի քո ընտանիքով զբաղվի, բարիություն արա, անգամ այս բառը ասել է, բարիություններ արա, ինչ պարտադիր է եկեղեցի գնաս։ Ես ձեզ անկեղծ եմ ասում, սա իմ կյանքի հետ կապված բաներից էր։ Ու սատանան ցույց տվեց, թե ես ինչքան հաջողակ եմ, սիրելիներս։ Սատանան Աստծո արածը երբեմն քեզ ցույց կտա, դրանով խաբելու համար, դրանով նպատակ ունենալով, որ քեզ խաբի։ Ու երբ որ ես հասկանում եմ, շրջվեցի, տեսա իրականում այլևս չեմ գողանում, այլևս հանցագործ կյանքի մեջ չեմ, այլևս թմրադեղերի մեջ չեմ, աշխատում եմ խելոք, ընտանիք ունեմ, մի խոսքով եկեղեցի էի գնում հանգիստ իր ամեն ինչ, ու ես հասկացա մի բան, որ սատանան ուզեցավ ասեր ինձ հաջողությանդ մեջ շատ լավ է բնակվի առանց Աստծո։ Ու սա մի սրտի թակոց էր, դռան թակոց էր, չգիտեմ ոնց ասեմ, սրտի դռան թակոց էր, որ ուզում էր սատանան ես բացեի իմ դուռը, բացեի իմ սրտի դուռը, ու ես Աստվածաշնչյան մի տեղ կարդամ սիրելիներս, Աստվածաշնչում մի հրաշալի տեղ կա Դավիթ թագավորի խոսքերն, Սաղմոս 36 եւ 7 խոսքերը։ Ասում է, ես ասեցի իմ հաջողության մեջ, թե տեղիցս այլևս երբեք չեմ շարժվի, այսքան էլ ես երբեք հանցագործ չեմ դառնա, ես երբեք էլ թմրամոլ չեմ դառնա, ես երբեք էլ այդ կյանքին չեմ վերադառնա, հաջողությանս մեջ ասացի էլ վсё վերջ, իմ կյանքում անհաջողություններ չի լինի։ 7-րդ խոսքում ասում է, Տեր, բայց քո հաճությունով իմ սարն է զորավոր արել, բայց հենց երեսը թաքցրեցիր, ես շփոթվեցի։ Գիտես, Դավիթ թագավորը մի բան ասում, ասում է, ես այնպիսի հաջողակ էի, որ մտածում էի, ես տեղիցս երբեք չեմ շարժվի։ Դու իմ սարը բարձր արիր, դու ինձ բարձրացրեցիր, դու ինձ օծեցիր, դու ինձ զորացրեցիր, դու ինձ ամենի տեղերը բարձրացրեցիր, անգամ Դավիթն ասում է, թագավորների հետ նստացրեցիր, ու այսօր ես տեսնում եմ այդ ամենը, բայց գիտես սատանան ինչ է ուզում ասի, սիրելիներս, հաջողությանդ մեջ առանց Աստծո էլ կարող ես գլուխ անել։ Ու շատ հավատացյալներին է սուտով խափում է։ Բայց այստեղ հրաշալի մի խոսք է շարունակությունում ասում է, բայց երբ որ երեսը թաքցրիր, ես շփոթվեցի, ամեն ինչ, որ իմ կյանքում հաջողակ էր, ամեն ինչ, որ իմ մոտ ստացվում էր, ամեն ինչ, որ իմ մոտ զորավոր էր, դա քո երեսի շնորհիվ էր, որ պայծառեցրել էիր իմ վրա։ Դա քո երեսի շնորհիվ էր, որ ժպտում էիր ինձ, դա քո երեսի շնորհիվ էր, որ գրկում էիր ինձ, եւ այլն, բայց հենց դու երեսը թաքցրեցիր, ես շփոթվեցի, խառնվեցի իրար։ Ուզում ասի, որ այն, որ իմ մոտ ամեն ինչ ստացում էր, դա քո շնորհիվ էր, քո երեսի պայծառեցման շնորհիվ էր մեր կյանքերում։ Գիտես, Աստվածաշունչը մի տեղ կա, որի հիմքի վրա էլ վերնագրել եմ այսօրվա թեման, Երեմիա 22-21 եւ մինչեւ 24-րդ խոսքն է, ասում է, ես քեզ ասեցի քո հաջողությունումը, բայց դու ասեցիր չեմ լսում։ Քո հաջողության ժամանակ ես քեզ հետ խոսեցի, Աստված ասում է, ու դու ասեցիր ես չեմ լսում։ Ոչ թե չի լսվում, ոչ թե կամած ասեցիր, ոչ թե ամբողջ ձայներ կան չեմ լսում, այլ ասում է դու ասացիր ես չեմ լսում, փակեցիր քո ականջները։
Դու մտածեցիր, որ առանց ինձ էլ կարող ես ինչ-որ բան անել այս երկրի մեջ։ Գիտես, հաջողության ժամանակ մեկ-մեկ փառքերը վերագրում ենք մեզ։ Ու մի լավ պատմություն կա Աստվածաշնչում, կուզենամ, որ հիշեցնեմ այսպես, երբ որ ավանակի վրա Հիսուսը մտնում էր Երուսաղեմ, ասում եմ, սխալ կլիներ, որ ավանակը մտածեր, որ իր առաջ են փռում այդ շորերը։ Սխալ կլիներ, երբ որ Հիսուսը մտնում էր ավանակով Երուսաղեմ, մտածեր իր համար են ծափահարում։ Գիտես, երբ որ Հիսուսը մեր կյանքում գործ անում ու մեր կյանքով ինչ որ գործ անում, մենք չպետք է ուղղակի գլխապտույտ ունենանք, սիրելիներս։ Մենք չպետք է հպարտանանք, մենք հաջողության մեջ ավելի կարիք ունենք Հիսուսի։ Ամեն, թվում է մեր Հիսուսը մենակ մեր դժբախտության Աստվածն է, թվում է մեր Հիսուսը մենակ անհաջողությունների ժամանակ է մեր Աստվածը, հիվանդությունների ժամանակ է մեր Աստվածը, բայց սիրելիներս պակաս անհրաժեշտ ու կարևոր չի Հիսուսի ներկայությունը մեր կյանքում, մեր հաջողությունների մեջ։ Ու հիմնականում հաջողությունների, հարստությունների հոգևոր աճի մեջ է, որ սատանան կարողանում է գա ասի, տես որ քո մոտ ամեն ինչ ստացվում է։ Դու կարաս առանց Հիսուս էլ քո հոգևոր կյանքը գլուխ անես, քո ընդհանրապես ընտանիքից գլուխ անես։ Ու ես ասի հեռացի սատանա, առանց Հիսուսի ոչ մեկս չեն կարող բարի գործեր անենք, առանց Հիսուսի ոչ մեկս չեն կարող օրհնված ապրենք, առանց Հիսուսի չեմ կարող ես այս հրաշալի ընտանիքից գլուխ անեմ։ Գիտեք, ես մինչև հիմա Հիսուսից սովորում եմ հայր լինել։ Ես մինչև հիմա ամեն օր Հիսուսից, Աստվածաշնչից, քարոզներից սովորում եմ ճիշտ ամուսին լինել, սիրելիներս։ Մինչև հիմա իմ կյանքում ես աշխատանք եմ տանում ու շնորհիվ ոգևոր կյանքի։ Ամեն։ Տիրոջ տվածը մենք միայն ի զորու ենք Տիրոջով պահենք։ Սատանան ասում է, ոչ, դու արդեն զորավոր ես, դու կարաս այդ ամեն ինչը ձեռք ես բերել, դու կարաս ինքնուրույն էլ այդ ամեն ինչը պահես։ Էլ ոչ գողացի, էլ ոչ ես արա, բայց ինքը լավ գիտի։ Մենք շատ անգամ չգիտենք, ինքը լավ գիտի, սիրելիներս, որ մենք Հիսուսից հեռացանք, մեր փոսը փորված արդեն։ Մեր հարցերը լուծված արդեն։ Բայց մի քիչ սենց հələ կծաղկենք, մի քիչ հələ սենց կանաչ, դալար կերևանք, գիտես մի օր հետաքրիր էր, ես մեր պատուհանից նայում էի, մեր 6-րդ հարգա, մենք շենքում ենք ապրում, 6-րդ հարգից նայում էի, բարդիներ էին կտրել մեր հարևաններից մեկի ավտոտնակի մոտ բարդիներ կար, ու այդ բարդիները կտրել էին, որ շուռ չգար, ու այդ կտրած ճյուղերը գցել էին ավտոտնակի բանում, կրիշում, լավ, սենց ասեմ, ռուսերեն ասեմ։ Ես գնում գալիս եմ, նայում եմ այս ծառի տերևները կանաչում են։ Գնում պատուհանից գալիս եմ, մի 2 օր հետո, 3 օր հետո, տեսնում եմ այդ բարդիների տերևները ավելի արտահայտից սենց բացվում են, կանաչում են, անկեղծ եմ ձեզ ասում։ Եթե դուք փորձեք ծառի ճյուղը կտրեք, կտեսնեք մի քանի օր ինքը դեռ կանաչ է մնում։ Անգամ աճում էր, անկեղծ։ Ու երբ որ գնացի եկա, մի որոշ ժամանակ հետո տեսա, կամացից թորոմեց։ Հետո տեսա չորացավ։ Գիտես, շատ անգամ այդպես է լինում, երբ որ մենք թվում է մեր մոտ ամեն ինչ լավ է, մենք զորավոր ենք, ամեն ինչ գիտենք, ամեն ինչ արդեն հոգևորից գլուխ ենք անում, հասկանում ես, ու այդ ժամանակ ասում ենք, դե ինչ գնանք, քարոզը ամեն օր նույն բանն են խոսում, ամեն օր նույն Աստվածաշնչից են խոսում, սատանան այդպես խաբում է երբեմն, բայց Պողոս առաքյալը մեզի լավ բան է սորացնում, ասում է իմ համար կրկնելը դժվար չի, կհել եմ, նորից կկրկնեմ, բայց ձեր համար օգուտ է։ Մի ձանձրացեք եկեղեցի գալուց ու մի ձանձրացեք միշտ Աստծո խոսքը լսելուց, եթե անգամ նույն բանը նույն տարբեր ժամանակներում քարոզվում է, բայց Փառք Հիսուսին տարբեր հայտնություններով է երբեմն քարոզում, սիրելիներս, որ մի հայտնության ժամանակ ինչ որ բան չես ստանում, մյուս հայտնության ժամանակ ստանում ես, ով կվկայի դրա մասին։ Կա չէ այդպիսի բան, որ նույն տեղը տարբեր հայտնություններ է ստանում երբեմն։ Ամեն, ու այստեղ Աստվածաշնչում գրված ասում է շարունակությունը, ես քեզ ասեցի քո հաջողության մեջ, բայց դու ասեցիր չեմ լսում, ու ասում է կենթանի եմ ես, ասում է Տերը, որ եթե Հուդայի թագավորի Հովակիմի որդի Եքոնյան մատանիից վրա կնիկ լինի իմ առաջին, իմ ձեռքում, իմ աջ ձեռքում, այնտեղից քեզ պիտի պոկեմ ու դեն նետեմ։
Այստեղ մի հատ ուժեղ հայտնություն, ուզում ասի կնիքը ընդհանրապես այն ժամանակ թագավորների ձեռքին նամանավանդ կարևորագույն փաստաթղթեր էին կնքում, կնիքը շատ կարևորագույն բան էր սիրելիներս, ու այստեղ հետաքրքիր բան ասում Աստված, եթե անգամ դու շատ կարևոր լինես, բայց ես խոսեմ ու դու ականջներդ փակես, բայց ես քեզ խրատեմ, ես քեզ հանդիմանեմ, ես քեզ սովորեցնեմ ու դու մերժես այդ ամեն ինչը, ինչքան էլ իմ ձեռքին, աջ ձեռքին, իմ մատանի վրա կնիկ լինես, ինչքան է կարևոր լինես, ես քեզ կպոկեմ ու դեն կնետեմ, Աստվածաշունչը ասում է։ Ամեն։ Դու հասկանում ես ինչ որ բան։ Այնպես չի սիրելիներս, որ մենք անընդհատ կարանք Աստծուն արհամարենք, այնպես չի սիրելիներս, որ մենք կարող ենք անընդհատ Աստծուն ասել, հա, գիտեմ ինչ ես ասելու, Տեր իմ Աստված տարիներով լսել եմ, արդեն պետք լինի ես կարամ քարոզեմ, սովորացնեմ, ուղղակի հովը չի թողում ելնեմ բեմ, թե չէ նենց կքարոզեմ։ Գիտես, մինչև բեմ էր բարձրանալը, դու գին ունես վճարելու։ Մինչև ինչ որ տեղ հասնելը, դու գին ունես վճարելու, սիրելիներս։ Ամեն, ու շատ անգամ հաջողության մեջ կարողանում է սատանան հաջողվի, հաջողության մեջ կարողանում է խափի մարդկանց, ու այսօրվա քարոզի հենց վերնագիրը դրել եմ, որ հաջողությանդ մեջ լսիր Աստծո ձայնը, որքան էլ քեզ բարձրացնի, որքան էլ քո մոտ ստացվի, որքան էլ հաջողակ բիզնեսմեն լինես, որքան էլ հաջողակ ծառայող լինես կամ օրհնված լինես, գիտես մենք այնքան ենք տեսնում այդպիսի բաներ, որ շատ-շատերը ուզում են Աստծուց վերցնեն ինչ-որ բան, պոկեն Աստծուց ինչ-որ բան ու փախնեն։ Գիտես, երբ որ մենք գալիս ենք Աստծուն, այսպես թե այնպես մենք հաջողվում ենք, Աստվածաշնչի տարբեր տեղերում կա գրված Առակացի 20:24-ում ասում է Տերից է մարդիս քայլերի հաջողությունը, ասում է երբ որ Սաղմոս 1-ում ասում է երբ որ դու իմ խոսքի մեջ մնաս, նրա կամքը Տիրոջ օրենքի մեջ մնա, ամեն ինչ որ ձեռնարկես կհաջողվի, օրենքի գիրքը քո բերանից չհեռանա, կատարես, ճանապարհներդ հաջողակ կանես, հասկանում ես։ Սուրբ Հոգին կիջնի մեր վրա զորություն կառնենք, վերջը զորավորներ ենք լինում, հաջողակներ ենք լինում, այսպես թե այնպես, երբ որ մենք գալիս ենք Հիսուսին, սիրելիներս, մեր մոտ ստացվում է, մեր մոտ հաջողվում է, մենք նույնը չենք մնում, մենք օրհնվում ենք, եթե բաժանված ընտանիքներ կար, միաբանվում են, եթե գերության մեջ մարդիկ կան, ազատագրվում են, եթե հիվանդներ կան, բժշկվում են, բայց գիտես ցավալին որն է, ինչքան մարդիկ ենք հանդիպել, որ շատ անգամ Հիսուսին ասում են շնորհակալություն, ստեսություն, կհանդիպենք։ Հիսուսը ստեսություն բառը չի սիրում, սիրելիներս, ստեսություն բառը Աստված իրականում չի սիրում, երբ որ գալիս ես, քեզի վերականգնում է, դու պետք է ամուր բռնես նրա ոտքերից, ամուր լինես նրա ոտքերի տակ, գիտեք դիվարը, երբ որ ամբողջ երկիրը չէր կարողանում նրա հարցերը լուծեր, Հիսուսը ազատագրեց այդ դիվահարին, ու գիտեք հետաքրքիրը որն էր, երբ որ ամբողջ քաղաքում տարածվեց, որ Հիսուսը այն դիվարին, որ գերեզմաներում էր քնում, շղթաներն էր պոկում, դուք լավ գիտեք դրա մասին, ահա որ վիճակ էր այդ երիտասարդի մոտ, երբ որ Հիսուսը ազատագրեց նրան ու ամբողջ քաղաքում տարածվեց, որ Հիսուսը այդ դիվարին ազատագրել է, բոլորը ուզեցան գային տեսնեին։ Գիտեք որտեղ գտան Հիսուսի այդ տղային, Հիսուսի ոտքերի մոտ գրված Աստվածաշնչում նստած Հիսուսի ոտքերի մոտ, ամենալավ վայրը սիրելիներս Հիսուսի ոտքերի մոտ նստած լինելն է, երբ որ բժշկվում ես, օրհնվում ես, ազատագրվում ես, հիմա մեկը կարող ասի, դե իմ մոտ ամեն ինչ է լավ էր, ուղղակի եկա, որտեղ ստե լավ ընտանիք են։ Սիրելիներս, մեր հոգևոր աչքերը որ բացվի, մենք կտեսնենք ինչից է մեզի ազատագրել։ Ամեն, ու Հիսուսը մի օր Մարիամին մի հատ լավ բան ասեց, այսինքն Մարթային, երբ որ Մարթան ուզում էր, որ Մարիամն լինի ծառայի վազվզի, Մարիամի համար մի լավ բան ասեց, Մարթա, Մարիամը բարի բաժինն է ընտրել, իմ ոտքերի մոտ նստած, իմ խոսքը լսի, այն խոսքը, որը կյանք է, այն խոսքը, որը ճշմարտություն է, կենդանություն է տալիս, հասկանում եք սիրելիներս, շատ կարևոր է մեր հաջողվելուց մնանք Աստծո մեջ։ Ամեն, մեր հաջողակ լինելուց բաց չթողենք հաջողության հիմքին, հաջողության պատճառին։ Ամեն, հալելույա, փառք Հիսուսին, Տերը օրհնի ձեզ, նայեք Հոբի մեջ սրտացավությունով եմ ասում, բայց այսպիսի բաներ կա գրված, Հոբի 19:16-ն է, ասում է ծառայիս կանչում եմ և նա չի պատասխանում, իմ բերանով պիտի աղաչեմ նրան, որ մի հատ ձայն հանի։
Իմ ծառային ասում է կանչում եմ, չի պատասխանում։ Բերանովս պետք է աղաչեմ նրան, որ պատասխան տա։ Գիտես, այսպես է լինում երբեմն գալիս ենք ասում ենք դու ես մեր Տերը Հիսուս, մենք քո ծառան ենք։ Մեկ է կանչում ասում է մի գնա այդտեղ, մի արա այդ բանը, ձեռք մի տուր դրան։ Հասկանում ես, մենք չենք լսում, ասում եմ պետք է աղաչեմ այդ մարդուն, որ կանգնի։ Չի լսում, փակա նրա ականջները։ Հալելույա, փառք Հիսուսին, հալելույա։ Դավիթ թագավորը այդ ամենից հետո լավ հասկացավ, որ իր օրհնությունը իրականում Աստծուց է ու նա ուղղակի պետքա գոհացող սիրտ ունենա։ Եթե դու սիրելիս քեզի բանալի եմ տալիս, բացահայտված գաղտնիք եմ ասում, եթե քո կյանքի մեջ գոհացող չլինես, դու երբեք չես օրհնվի, դու երբեք առաջ չես գնա, դու երբեք չես բարձրանա, դու պետքա գոհացող լինես ամեն բանի համար։ Տես Դավիթը ասում է ես ասի զորավոր եմ տեղիցս չեմ շարժվի, մինչև բանալին գտավ, երբ որ դու երեսը թաքցրիր, ես շփոթվեցի։ Ու այստեղ նույն Աստվածաշնչում գրված է էլի Դավիթ թագավորի բառերն առաջի մնացորդած 17-ի 17 խոսքերը, ասում է Դավիթ թագավորը գնում է Տիրոջ առաջ, նստում ասում է ես ով եմ Տեր, ես ով եմ Տեր Աստված եւ ով է իմ տունը, որ ինձ բերեցիր մինչև այստեղ հասցրեցիր, սակայն այս էլ փոքրիկ երևաց քո աչքերին, ով Աստված քո ծառայի տան վրայով հերավոր ժամանակների համար խոսեցիր եւ ինձ մտիկ տվեցիր բարձրաստիճան մարդի եղանակով, ով Տեր իմ Աստված։ Սա նշանակում է սերելներս, որ Դավիթը գոհացող սիրտ ուներ, գոհանալով կարողացավ պահեր այն ամեն ինչը, ինչ որ Աստված տվել էր իրան։ Ոչ թե դե ես օծված եմ, սենց էլ պետք է լիներ, էլի։ Դե Աստված ինձ նախասահմանել էր, էլի, պետք է այսպես էլ լիներ։ Գիտես, չկա այդպիսի բան, եթե դու Աստծուց հեռացար, սերելիս, դու չորանում ես, անկախ նրանից, թե ինչ օծություն եւ ինչ պարգև կա քո կյանքի մեջ, դու պտղաբեր չես լինում, դու չորանում ես։ Դրա համար շատ կարևոր է այն, ով որ քեզ հաջողակ արել, ուղղակի նրանից ամուր բռնվես։ Հիմա կասես ոնց ամուր բռնվեմ, ինչ անեմ, Աստվածաշունչը հստակ ասում է, ով որ իմ խոսքը լսում է եւ այն կատարում է, նա ժայռի վրա կկառուցի իր տունը, որ կլինի փորձություններ, կլինի փոթորիկներ, կլինի հարձակումներ, կլինի դժվարություններ, բայց նա կանգուն կմնա։ Ամեն։ Հալելույա, փառք Հիսուսին, հալելույա։ Գիտեք հետաքրքիրը որն է, մեզ թվում է մենք ինչ անենք, նորից կմնանք Աստծո մեջ։ Այդպես չի, սիրելիներս։ Հələ դու միների պես կմնաս Աստծո մեջ։ Հələ դու բամբասի պես կմնաս Աստծո մեջ։ Հələ դու չարախոսի պես կմնաս Աստծո մեջ։ Հələ դու նախանձի պես կմնաս Աստծո մեջ, եթե չապաշխարես իհարկե։ Հասկանում ես, նրանք թույնի պես քայքայում են քո հոգևոր կյանքս, էլի։ Հələ դու մեկին մցրու քո մտքիդ մեջ, մի ասա, մտքիդ մեջ, հələ մեկին մցրու ցեխը հանի։ Հələ միան ծառայողի հետևից քո սրտիդ մեջ ուղակի սկսի փնփնթալ։ Դու նայ հոգևոր կյանքդ ոնց է քայքայվում։ Սրանք գաղտնիքներ են, որոնք բացահայտված են, որոնք չպետք է մենք անենք, որ չհեռանանք Աստծուց։ Ես հավատում եմ, սերելիներս, որ համարյա ոչ ոք չի ուզում գիտակցաբար հեռանա Աստծուց, բայց անում է գործեր, անում է բաներ, որ ավտոմատ հեռացնում Աստծուց։ Ասում է դուք ձեր շուրթերով դավանում եք ինձ, բայց ձեր գործերով ուրանում եք ինձ։ Հասկանում եք, դրա համար շուրթերը, այո, շատ լավ է, դավանենք Հիսուսին, բայց երբ որ գործերին են նայում, ասում է գործերը ուրանում են Աստծուն, ձեր Աստծուն։ Ամեն։ Բանալիներ կան, սիրելիներս, որոնք երբեք ու երբեք չպետք է կորցնենք, այդ բանալիներով պետք է ապրենք, այդ բանալիներով պետք է բացենք այն բոլոր հնարավորությունները Աստծուց տրված, որը ուղղակի անվճար օրհնել է եւ բաժնեկցել է մեզի Հիսուսը։ Ամեն։ Հալելույա։ Դու ինչ որ բան վերցնում ես։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Եվ այստեղ մի հայտնություն էլ կա, որ կուզենամ կիսվեմ առաջի մնացորդած 17-րդ խոսքում ասում է, սակայն դա փոքրիկ երևաց իր աչքերին, պստիկ երևաց իր աչքերին, ով Աստված, դու քո ծառայի տան վրա հեռավոր ժամանակների համար էլ խոսեցիր։ Սա նշանակում է, սիրելիներս, որ Աստված դեռ գործ ունի մեր կյանքում։
Սա նշանակում է, որ դեռ գործ ունի մեր սերունդների կյանքում։ Սա նշանակում է, որ Աստծո գործը քեզանով չավարտվեց։ Այսինքն, երբ որ դու բարձրացար, երբ որ քո մոտ ինչ-որ բան ստացվավ, չի նշանակում, որ վերջացավ Աստծո գործը։ Գիտեք, հետաքրքիր մի բան ասեմ։ Այս վերջերս տղաների հետ էի կիսվում, իհարկե կարող է քեզ էլ պետք գա, երբ որ ես մեկ գնացինք ծառայողներով միտեղ էին գնում ու այսպես բոլորը հովիվներ ծառայողներ էին ու ճանապարհին ինչ որ բան նկատեցի, որ սխալ էր, ոչ նորմալ, չեմ հիշում ով էր, չեմ հիշում ինչ էր, բայց հիշում եմ, որ ինչ որ սխալ բան էր, որին մի անգամից արձագանքեցի, ասենց ոնց ծառայող մարդը, ոնց հով մարդը սենց բան անի։ Այն որ մի անգամից սենց մեկը սխալ է գործում, թևերդ կշտում ես ու սկսում ես ուզում ես ուղղես, չէ՞ այդ սխալը։ Աստված ասեց հանդարտվի մի հատ։ Ես այդ սխալը ցույց չտվեցի, որ դու ուղղես։ Ես այդ սխալը քեզ ցույց տվեցի, որ երբ որ քեզ կբարձրացնեմ մի նոր մակարդակ, այդպիսի բաներ չանես։ Ես ապշած էի, ելներս, մենք գիտենք բոլոր սխալները, մենք ուղողներն ենք։ Ես գիտեի բոլոր սխալների համար մենք սենց արդարության բաներ ենք, պետքա դոշ տանք, պետքա, չէ, այդպես չի, ելներս, սխալներ կա ուղղակի Աստված ցույց է տալիս քեզ զգուշացնելու համար, որ այդպես չապրես, այդպիսի բաներ չանես։ Քեզ թվում է եկեղեցի ուղողը դու ես, քեզ թվում է, չգիտեմ, հովիվին ուղողը դու ես, մտնում ես ու միանգամից սխալներն ես բռնացնում, որ հեսա շտկեմ մի հատ սուրբ եկեղեցի սարքեմ, տենան սուրբ եկեղեցին որն է։ Սարքողը կսարքի։ Սարքողը քո մեջ է, իմ մեջ է, ովի մեջ է, բոլորի մեջ է։ Թույլ տվեք, թո Աստծո օգին գործի, թույլ տվեք, թո Աստծո օգին աշխատի մարդկանց հետ։ Ամեն։ Մի օր մեր Հրազդանի Ռիտան, դուք երևի կճանաչեք, Հրազդանի Ռիտային Աստվածաշնչյան դասից հետո մի եղբայր մոտենում է, քույր թե եղբայր չեմ հիշում, մոտենում ասում է Ռիտա քոյ ջան, բա այս խնդիրը ունեք, էսի սխալ ասիր, էսի սխալ ասիր, ասես նայում այս մարդուն չեմ հիշում ով էր, չեմ հիշում տղա էր թե աղջիկ պատմել է, նայում գիտեք ինչ ասում, ասում հավատում ես, որ Սուրբ Հոգին կարա մարդուն փոխի, ասում այո, ասում դե թող փոխի էլի ինձ, հալելույա, թողեք թող Աստված փոխի բոլորիս, հալելույա, փառք Հիսուսին, ամեն, սրանք կարողանում են ինչի համար եմ ասում սիրելիները, սրանք կարողանում են երբեմն կանգառներ դառնա մեր հոգևոր կյանքին, որտեղ մենք արդեն գիտենք, մենք ճիշտ ու սխալ բռնացնող ենք, լավա ու խառնվում ենք ու չենք տեսնում, թե Աստված ինչ էր կանչել մենք անեինք, ընկել էինք, տեսնեինք ով է սխալ, գիտես հետաքրքիր մի հատ բան, Սանաբաղատը, երբ որ Նեհեմիայի ժամանակով պարիսպներն էին կառուցում, գիտեք Երուսաղեմի պարիսպները դռները այրված էր կառուցում էին, գիտեք ինչ հետաքրքիր բան եղավ, Նեհեմիային ուզում էին անընդհատ խանգարեին, որ իր տեսիլքը չիրականացներ, Նեհեմիային անգամ ձեռ էին առնում, ասում էին աղվեսը այդ պատի վրայով մանգա կփլվի ձեր կառուցածը ձեր էին առնում, մյուս բան ասում էին, լսի քո կառուցածը ինչ պետք է լինի, քամի անցնի, կփլվի, ասում էին արի խոսենք, արի գնա, ասում էր ես կարևոր գործով զբաղված եմ, այդ բառերն է օգտագործում, ես կարևոր գործերով զբաղված եմ և ես ժամանակ չունեմ քեզ տրամադրեմ ով սատանա, ես ժամանակ չունեմ քեզ տրամադրեմ թշնամի, որ ինձ շեղես իմ գործից, դրա համար երբ որ դու տեսիլք ես ունենում, դու նպատակ ես լինում, ոչ մի աղաղակներ, ոչ մի շեղող բաներ քեզ չի կարողանում կանգնացնի, ոչ մի հիասթափություն քեզ չի կարողանում կանգնացնի, գիտես Աստվածաշնչում էլ մի շատ լավ տեղ կա, ասում է Աստծո խոսքը սիրողների համար գայթակղություն չկա, ոչ մի գայթակղություն անգամ քեզ չի կարա կանգնացնի, երբ որ դու Աստծո խոսքը սիրում ես, բայց երբ որ դու ուզում ես ցույց տաս, որ դու հաջողակ ես, երբ որ դու ուզում ես ցույց տաս, որ դու լավն ես, որ դու Աստծո խոսքը ընտիր գիտես, անգիր գիտես, հովիվը գնում կարդում է այդ տեղեսկի չի էլ հիշում, ես անգիր գիտեմ, դաժե որ հարցնի անգիր կարող եմ տեղիցս ասեմ, ու մեկ գալիս է այդ թագը փառքի, գիտեք Հիսուսի փառահեղ ժամանակներում ինչ ասաց Հիսուսը, ասաց այն փառքով, որ փառավորեցիր ինձ, փառավորում եմ քեզ հայր, այն փառքով, որ դու ինձ փառավորեցիր, ես փառավորում եմ քեզ, ու գիտես Սաղմոսներում գրված է, որ մեր փառքը պետք է Սաղմոս պատմի Աստծուն, Սաղմոս երգի Աստծուն, գովաբանի ու մեծաբանի Աստծուն,
Ամեն, ոչ թե գլխապտույտ առաջանա մեր մեջ, շատ շատերը ցավոք սրտի սիրելիներս, շատ շատերը հաջողության մեջ են թողել դադարել հետևել Աստծուն։ Անկամ կնայեք այն պատմությունը, երբ որ Տերը կանչում է հարսանիքին, կհիշեք, ես տեղը գրել եմ, բայց չկարդամ ժամանակի առումով, եթե ունեք գցեք։ Գիտեք, հետաքրքիր է, երբ որ կանչեց Հիսուսը, երբ որ պատմում էր այդ պատմությունը եւ կանչեց Տերը, որ հարսանիք մասնակցեն, մեկ ասեց կին եմ առե, մեկ ասեց ես եմ առե, մեկն էլ ասեց արտ եմ առե։ Դա հաջողություններ են, քո բիզնեսն է, քո ընտանիքն է, քո օրհնություններն են։ Ոնց որ սատանան երբեմն գալիս է այսպես թակում է ինձ, ասում է, լսի ամեն ինչ լավ է, խելոքացել ես, դե էլ ինչ եկեղեցի։ Այդպես շատ-շատերին ասում է, լսի ամեն ինչ արդեն լավ է, բժշկվեցիր, օրհնվեցիր, բայց ժամանակ չունես, չէ ախր։ Ժամանակ չունես, դու սրտանց ուզում ես, չէ եկեղեցի գնաս, բայց ժամանակ չունես։ Դες քեզ չեն հասկանում, ով ենք, ոչ մեկ չի հասկանում։ Բայց ես հասկանում եմ քեզի, կարաս չգնաս, բայց հո դու չես ատում Աստծուն, դու էլի հավատում ես Աստծուն, դու էլի սիրում ես Աստծուն, հո դու չես մերժում Աստծուն։ Նայի կես տարի հետո նայում ես իր կյանքում, դա էլ կատարվեց, Աստծուն է մերժում արդեն։ Գիտես, ես չեմ հավատում սիրելիներս, ես չեմ հավատում մեկին, ով որ Աստծուն սիրում է, բայց իր մարմինը չի սիրում։ Աստծու հետ ուզում է լինի, բայց մարմնի մեջ չի ուզում լինի։ Ես չեմ հասկանում, եթե պրինցիպը սա է, որ Տիրոջ եկեղեցին իր մարմինն է, ու մենք սիրում ենք Տիրոջը, ես չեմ հասկանում մարմնի անդամ չլինելուց, ոնց կարանք միացած լինենք Տիրոջ գլխին։ Հայկական ձև է, չէ՞, գլխից, շեֆին մի հատ տնօրենին ոնց տեսնեմ, չէ՞, տես բան։ Մի անգամից ուզում են գլխից։ Սիրելիներս, Աստված մի հատ լավ բան ասեց, եթե որդուս ընդունում եք, ինձ եք ընդունում։ Որդիս չընդունեցիք, ինձ չեք ընդունում։ Ամեն։ Սա ուղղակի թեմայից դուրս, բայց թեմայի մեջ։ Հալելույա։ Գիտեք, մյուս տեղն եմ ուզում կարդամ էլի Հիսուսի հետ է կապված, երբ Հովհաննեսի 13-3 խոսքից Հիսուսը իմանալով, որ հայրը ամեն բան իր ձեռքն է տվել, որ Աստծուց է դուրս եկել ու Աստծո մոտ է գնում, ընթրիքից առաջ վեր կացավ, հանդերձները վայր դրեց, մի ղենջակ կապեց իր մեջքին, հետո ջուրը ածեց կոնքը եւ սկսեց աշակերտների ոտքերը լվանալ։ Գիտեք, հետաքրքիր մի հատ բան հայտնություն ստեղ։ Հենց իմացավ, որ Աստված ամեն բան իրան է տվել, սրբիչը վերցրեց, սկսեց ծառայել։ Բայց հենց մենք իմանում ենք, որ ով ամեն բան մեզ է վստահել, մենք ճիպոտը վերցնում ենք ու գառների հետևից ենք ընկնում։ Գիտեք, սիրելիներս, ամեն մեկս մի տնային խմբակի ավակ ենք, ամեն մեկս մի ծառայության պատասխանատու ենք, հովիվ ենք եւ այլն։ Եթե այս բաներին մենք ուշադրություն չդարձնենք, մենք կկորցնենք մեր հոգեվոր կյանքը, անկախ նրանից, ինչ կարևորություն ունենք Տիրոջ ձեռքերի մեջ։ Անկախ նրանից, որ նրա ձեռքերի մեջ կնիք ենք, ինչ կարևոր բանը լնում է, մի հատ մեզանով կնքում Աստված։ Ու այստեղ ասում է, երբ որ Հիսուսը իմացավ, որ ամեն բան իրան է տրված երկնքի ու երկրի առաջ, սրբիչը վերցրեց, սկսեց ծառայել։ Ամեն, այսպիսի սիրտ պետք է ունենանք, որ իմանանք ամեն հնարավորություն ունենք, բայց չհպարտանանք, որ իմանանք ամեն բան մեզ տրված է երկնքում եւ երկրի վրա, բայց չհպարտանանք, որ իմանանք մեզի մի անուն տվեց Հիսուսը, որ վերը ամեն անուններից չհպարտանանք։ Գիտես, շատ կարևոր ժամանակներ են, երբ որ դու հոգևոր աճում ես, շատ կարևոր ժամանակներ են ավելի խոնարհվես։ Գիտես, ես քննում էի, խորհում էի, գիտես, դու այո Հիսուսին գալու համար դժվարությունների ու նեղությունների մեջից ես գալիս Հիսուսին, բայց Հիսուսի մեջ մնալու համար հաջողության մեջ պետք է Աստծո ձայնը լսելով մնաս Աստծո մեջ ու հնազանդվելով պետք է մնաս Աստծո մեջ, որովհետև երբ որ նեղն ենք դժվարությունները, բոլորս մեր աչքերը, ականջները բացում ենք Աստծո առաջ, բացում ենք ու ասում ենք խոսի, գիտես ինչ հետաքրքիր բան եմ նկատել, երբ որ մենք նեղն ենք, մենք ենք աղաղակում Աստծուն, Աստվածաշունչն էլ ասում, եւ նեղության մեջ կանչեցին ինձ, եւ ես օգնեցի եւ ես փրկեցի նրանց, բայց երբ որ մենք հաջողակ ենք լինում, երբ որ մենք բարձրանում ենք, Աստվածաշունչում տեսնում ենք, որ Աստված աղաղակում, լսիր, բայց մենք ասում ենք չենք լսում, հաջողությանդ մեջ լսիր
ձայնը եւ քո գլուխը թող չպտտվի։ Գիտես, մյուստեղն եմ ուզում կարդամ Մատթեոսի 17 գլուխն 5-7 խոսքը։ Եվ տակավին խոսելիս ահա մի լուսավոր ամփ հովանի եղավ նրանց վրա, եւ ահա մի ձայն եղավ այն ամպիցը եւ ասաց. դա է իմ սիրելի որդին, որին ես հավանել եմ, դրան լսեցեք։ Այստեղ աշակերտների հետ գիտեք այս պատմությունը, որ բարձացել էր Սարը, այնտեղ Աստված հայտնվում է, սկսում է խոսալ աշակերտներին եւ ասում է. սա է իմ միակ որդին, սա իմ սիրելի որդին, իրան լսեք եւ իրան հետևեք։ Ու ինչ եք կարծում, Հիսուսը սենց մանեկավ։ Հա, Հիսուսը արդեն մեջքը ձգեց, դիրքը փոխեց, երբ որ ամեն Հիսուսին էր տրված, նայեք, իհարկե այնտեղ աշակերտները լսելով իրանց երեսի վրա ընկնում են, ու Հիսուսը գիտեք ինչ անում, գրված է։ Եկավ, ասում է, նրանց բարձրացրեց եւ ասաց՝ մի վախեցեք։ Հիսուսի փառահեղ ժամանակներում Հիսուսը մարդիկ է բարձրացնում, սիրելիներս։ Հիսուսի հաջողակ ժամանակներում Հիսուսը մարդկանց է բարձրացնում, սիրելիներս։ Ամեն։ Եթե մեր կյանքերում ներողություն, եթե մեր կյանքերում սիրելիներս Աստծո սերն ու Աստծո խոնարհությունը չտեսնեն, երբեք չեն գա դեպի քո տեսիլքը, երբեք չեն գա միանան քեզ։ Հասկանում ես, շատ կարևոր բաներ եմ ասում։ Վերցրեք ձեր կյանքին, ձեր հոգևոր կյանքին պետք կա։ Եթե հաջողակ չես, ես Աստծով ասում եմ ու մարգարյանալ էլ անգամ պետք չի, որ դու հաջողվելու ես։ Եթե դու հաջողակ ես, Հիսուսի անունով ամուր բռնի Աստծուց եւ լսիր Աստծո ձայնը։ Ամեն, հալելույա։ Փառք Հիսուսին։ Հալելույա։ Երեմիայի 2:21-ում գրված է. ես քեզ տնկել էի իբրև ընտիրորդ, բոլորովին հավատարիմ սերմ, բայց դու ինչպես փոխվեցիր ինձ համար վայրի ворդ, անպիտան ճյուղ դարձար։ Ես քեզ ստեղծել էի ընտիրը, ես քեզ ստեղծել էի լավը, կատարյալը, մաքուրը, ընտիրը։ Այս ո՞նց եղավ դու փոխվեցիր, դարձար վայրի։ Այս ո՞նց եղավ դարձար անպիտան, ով քեզի խայթեց։ Աստվածաշնչում գրված ասում է, հոգով սկսեցիք, մարմնով վերջացնում եք։ Մենք вообще հակառակը պետք է անենք։ Մարմնով ենք սկսել, հոգով պետք է վերջացնենք։ Հետո Աստվածաշնչում մի բան ասում է, ով ձեզ կախարդեց։ Ինչ եղավ ձեզ, ինչ եղավ, ով խայթեց, ով շշնջաց, ով քո կյանքի վրա, հոգևոր կյանքիդ վրա մի վիրուս բաց թողեց, ու դու չօգտագործեցիր Սուրբ Հոգու պատնեշը, ու դու չօգտագործեցիր արհամարանք սատանայի բերած սուտերին։ Գիտես ինչքան մարդիկ են գալիս իմ մոտ, անկեղծ եմ ասում, շատ ծառայության բերումով կարող է քո մոտ էլ մոտենան։ Ու կգան, այն մարդուց կխոսան, հանցագործ աշխարհում էլ կա իհարկե այդ բանը։ Ու այն մարդուց կգան կխոսան, որը լավ էլ գիտեն, որ քո հանդեպ թարս է, որը լավ էլ գիտեն, որ քո հանդեպ լավ չի տրամադրված, քո հետ պրոբլեմա ունեցել, դու մերժել ես իրան, կամ ինչ որ չգիտեմ նեղացած է, կամ դու ես ինչ որ հարցում իրան մերժել ես, չգիտեմ, մի խոսքով, ու հենց իրանից կգան մի հատ նորություն կհայտնեն։ Հայկական լուրեր։ Գիտես, անկեղծ եմ ասում, ես փակ եմ նման բաների համար։ Ինչի համար, ոչ թե ես լավն եմ, սուրբ եմ, որտեվ ես գիտեմ դա եկել է ինձ գցելու։ Ոչ թե եկել, բայց շատ շոյելի է։ Ինձ շոյելի է ասենց, ախ, այդ իմ հանդեպը տենց էր անում, այ այդ չէ, սերներս, եթե դու ուրախանաս, Աստվածաշնչում էլ ասում, մի ուրախացի ով իմ թշնամի։ Եթե դու ուրախանաս, օրերից մի օր նա ոտքի կկանգնի, դու ընկած կմնաս։ Ամեն, այս սրանք պրինցիպներ են, այս սրանք հասարակ բաներ են, մանրուքներ են, որը կարողանում է կրծել մեր հոգևոր կյանքը, եթե ուշադիր չենք լինում։ Իսկ մենք մինչև վերջի համար ենք։ Պողոսն ասում է, մենք հավատքից ենք, որ ապրենք ու Տիրոջ գործերը միշտ կանենք։ Մենք չենք տկարանա, մենք չենք թուլանա, մենք հավատքով կգնանք։ Հալելույա։ Փառք ես Հիսուս ջան։ Շնորհակալություն ենք հայտնում քեզ, Տեր Հիսուս, շնորհակալ ենք։ Հալելույա։ Եփրեմը նայեք Օվսեի 13:1-ում է։ Դու ինչ որ բան վերցնում ես, հա, ուզում ես շուտ հովանաս, լավ է,
Տիրոջ հետ, հալելույա։ Նայեք Եփրեմի համար ասում Ովսեի 13:1, երբ որ Եփրեմը խոսում էր, դողում էին, բայց բարձրացավ Իսրայելի մեջ եւ հանցանք գործեց բահաղով։ Երբ որ այնքան հզոր մեկն էր, երբ որ խոսում էր, դողում էին, բայց հենց բարձրացավ, մեղ գործեց։ Հասկանում ես, Տիրոջ առաջ մեղ գործեց։ Այստեղ մի տեղ էլ կա, որ կուզենամ կարդամ, շատ կարևոր բան է, տեղ ասելներս։ Մնացորդած, երկրորդ մնացորդած 26-ի 4-րդ խոսքում է։ 4-րդ խոսքից ասում է, ուղղություն էր անում Տիրոջ աչքի առաջին Ոզիա թագավորը, բոլորովին այնպես, ինչպես իր հայր Ամասյան էր անում։ Եվ խնդրում էր Աստծուն Զաքարիայի օրերումը, որ Աստծո տեսիլքներին հմուտ մարդ էր, եւ քանի ժամանակ, որ նա խնդրում էր Տիրոջը, Աստված նրան հաջողություն էր տալիս։ Ընտիր էր իր վիճակը, ամեն ինչ ստացվում էր իր մոտ, անգամ ասում է, ինչ խնդրում էր լինում է, քանի անգամ, քանի ժամանակ, ինչ բան, որ խնդրում էր, իրան հաջողություն էր տալիս Տերը։ Շարունակությունը լսեք, սիրելիներս։ Շարունակությունում այսպիսի բառեր է գրված 16-րդ խոսքն է։ Բայց երբ որ զորացավ, այն ժամանակ սիրտը հպարտացավ, մինչև չարություն գործեց, հանցանք գործեց Տիրոջ դեմ։ Ինչ եղավ քեզ։ Դրա համար եմ ասում, սիրելիներս, պակաս կարևոր չի Աստծու հետ ամուր գրկած լինել, պինդ բռնած լինել, այն ժամանակ, երբ որ արդեն շատ բան գիտես հոգևոր կյանքից։ Շատ բան ես հասկանում հոգևոր կյանքից։ Ստացվում է գործերդ, կինդ հետդ լավ արդեն, անգամ այդ ամուսինդ հետդ լավ արդեն։ Գիտես, մեր վերականգնողական կենտրոնից ասացի կիսատ մնաց, կարծեմ, մեր վերականգնողական կենտրոնից ինչքան մարդիկ կան, գալիս են վերականգնողական կենտրոն, որպեսզի ընտանիքը վերականգնեն։ Վատ դրդապատճառ, վատ դրդապատճառ չի, չէ՞։ Գեղեցիկ հրաշալի դրդապատճառը մեր նպատակներից, մեր ծրագրերից մեկն էլ դա է։ Թմրադեղերից ազատագրվելուց հետո իր կյանքը փոխվելու ընթացքում շատ կարևոր է, որ ընտանիքի վերականգնում լինի։ Այսինքն կինը ամուսնու հետ, ամուսինը կնոջ հետ կամ հայրն ու մայրը երեխայի հետ, երեխան մի խոսքով այդ ընտանիքի վերականգնման փուլել ենք անցնում։ Ովքեր որ չգիտեն, մենք վերականգնողական կենտրոն ունենք թմրամոլների, ալկոհոլիկների, խաղամոլների համար, անգամ կանացի վերականգնողական կենտրոն ենք սկսում։ Մի խոսքով կարող եք ուղարկել, եթե մարդիկ կան։ Այս դրդապատճառը շատ լավն է, որ ընտանիքին միանա։ Բայց գիտես, երբեմն Աստծուն օգտագործում են, որ կնոջը տուն բերեն։ Երբեմն Աստծուն օգտագործում են, որ կինը հետները լավ լինի նորից, որ բարիշի կինը նորից։ Հենց կինը արդեն լավ է լինում, վերականգնողական կենտրոնից դե թույլ ենք տալիս մտերիմների հետ դեր աղսազանգ ունենան խոսեն։ Հենց արդեն կնոջ հետ լավ է կինը ոգևորված, հալելույա, զանգելա մի երկու բան Աստվածաշնչյան ասում է, կինն է լավ է լինում, ոգևորված է լինում, հենց կինը լավ է լինում, վերականգնողական կենտրոնից ելնում է։ Ու շատ եմ ասել, մի օգտագործեք Աստծուն, ձերը պոկելու, ձեր ուզածը պոկելու, փախնելու։ Չես կի մարդուն չես կարա խափես ու մարսես։ Չես կարողանում մարդուն խափես ու մարսես։ Ուր մնաց Աստծուն։ Հասկանում եք, սիրելիներս, դրա համար շատ շատերը մտածում են, որ իրանց մոտ կստացվի առանց Աստծո էլ, արդեն լավացավ կինս հետս խոսած, ես էլ չեմ խմում, ես էլ նարկոտիկ չեմ օգտագործում, բայց չեն հասկանում, որ պաշտպանությունից դուրս են, բայց չեն հասկանում, որ այն հզոր պաշտպանությունը, որ հոգևոր աշխարհում, անտեսանելի աշխարհում մեր շուրջն է, ու այնպես չի էլի, որ մենք բանը շատ սենց ուժեղացանք, Աստվածաշունչը արդեն լավ գիտենք, դևերը մեզի վրա չեն տալիս։ Ու այնպես չի, մենք այնքան ուժեղ ենք, որ նրանց հաղթում ենք։ Տիրոջ զորությունն է, Տիրոջ օծությունն է, Տիրոջ Սուրբ Հոգին է, որ մեզանում է, ու պաշտպանությունն է Տիրոջ, որ մեզանում է, դրա համար ինչ որ բան հոգևոր կյանքում քո մոտ մի փոքրիկ հաջողվում է։ Ինչ որ բան, որ հաջողվում է, դա Աստծո հետ լինելու արդյունքում է, ծելներ, որովհետև շատ վերականգնողական կենտրոնից տղաներ ունենք, իհարկե ինձ էլ կարող է այսպես ասեմ, շատերը իրականում մերժված են եղել, ընդունված չեն եղել, շատերին իրականում անգամ բարևներ չեն տվել, ասել են, «Էսով է մեր կողքին կանգնի»։
Գիտեք հետաքրքիր բան է լինում, հենց նրանք ապաշխարում են, գալիս են, սրբվում են, հագուստն է փոխվում, դեմքերն է փոխվում, ոնց որ իմս տեսակ, ու սկսում են արդեն բարևներ իրանց տալ, սկսում են իրանց գրկախառնվել, սկսում են իրանց կարևորություն տալ։ Այդ ժամանակ sense գլխապտույտը գնում է։ Ամբողջ փառքերը նրան է պատկանում։ Ամբողջ փառքերը նրան է պատկանում ու կյանքիդ մեջ կարևորագույն բաներից մեկն է, որ դու պետք է հասկանաս, որ ամբողջ փառքերը նրան է պատկանում, գումարած քո փառքը նրան է պատկանում։ Հալելույա։ Մեկ կանգնում ասում եմ, Աստված ջան, շատ ենք ասում, փառքը քեզ, բոլոր փառքերը քեզ, փառքը քեզ, բոլոր փառքերը քեզ։ Երբ ես կանգնել ու ասել փառքս քեզ։ Այն փառքով, որ դու ինձ փառավորեցիր, ես քեզ եմ փառավորում։ Այն որ գալիս են, գովում են, փաթաթվում են, ասում են ինչ լավն ես, ինչ լավ ծառայեցիր, ինչ լավ հայտնություն ասցիր, ինչ մարգարեական խոսք ասցիր։ Ես գիտեի այդ փառքևը ունեմ։ Ես գնում եմ, անկեղծ եմ ասում, ես այդ հարցերի լուծման ձևը գտել եմ։ Գնում եմ, չոքում եմ ծառայություններից հետո նորմալ է որ մարդիկ կգան քեզ կուզենան փառավորեն, բայց նորմալ չի որ այդ փառքը պայես քեզ։ Մի անգամից գնում ես, հալելույա, փառք Հիսուսին։ Մի անգամից գնում ես, կստացի ասեմ ձեզ, հանցագործ աշխարհում եմ այտենց եղել։ Լուրջ եմ ասում։ Բանտում էի, գաղութում էի։ Այսպես ման էի գալ արդեն այնտեղ չգիտեմ զոնեի նայում, սենց հանցագործ աշխարհում հեղինակություն ունեի, հելում էի մենակով գաղութում, քայլում էի, մենք տասովկա էինք ասում, տասովկան է։ Հելում էին գաղութում, քայլում էի, անկեղծ եմ ձեզ ասում, չեմ ճանաչի Աստծուն, ոչ էլ իմացել եմ Բիբլիա ընդհանրապես չեմ հասկացել ոչ մի բան, բայց քայլում էի սենց ու ասում էի, Աստված ջան, էսի դու ես բարձրացնում։ Ես չէի կարա սենց անել, ես չէի կարա, իհարկե մեկ ասում եմ, մինչև հիմա չգիտեմ այդ որ Աստծուն էի ասում, այդ որ Աստված էր բարձրացնում, բայց անկեղծ ես հասկանում էի, որ էսի ես չեմ, ընես չէր էլի ես Աստվածաշնչում մի հատ լավ տեղ կա, Երեմիայի ողբում է, կարծեմ գրված, ասում է, իմ ողորմություններն են, որ դուք չվերջացաք։ Ու իմ մեծ գթությունն է, որ այսօր դուք կենթանի եք։ Ոչ թե ձեր ճարպիկ լինելը, ոչ թե ձեր լավ լինելը, ոչ թե ձեր աշխուժ լինելը, այնքան աշխուժներ, անկեղծ եմ ասում, այնքան աշխուժներ, իմ ընկերներից ճարպիկներ, լավ բաներ, սենց օլոր-մոլոր անողներ, շրջանցողներ, լիքը բաներից զգուշ լինողներ կան, անկեղծ եմ ասում, մահացած են, խփել են իրանց, չեն մահացել է, իրանց սպանել են։ Ու ես այսօր կանգնած եմ ձեր առաջ, ուղղակի ու ասում եմ, եթե դու չլինեիր Աստված, քո գթություններն ու ողորմությունները չլիներ, ես չէի կարա ոչինչ անել։ Ես չէի կարա անգամ կյանք ունենայի, կենթանի լինեի։ Ամեն։ Մի նկար կուզենամ գցեք էկրանին, Մովսեսի ձեռքերը, որ բարձրացնում են պատերազմի ժամանակ Ահարոնը եւ Օվրը սա շատ ծանոթ տեղ Աստվածաշնչից ելնես Ելից 17-րդ գլխում 8 մինչև 13-րդ խոսքը Ամաղեկը եկավ Իսրայելի հետ պատերազմեց Մովսեսն ասեց Հեսուին վեր կաց մարդիկ ընտրիր դուրս գնա Ամաղեկի հետ պատերազմելու Եկուց ես բլրի գլխին կկանգնեմ Աստծո գավազանը ձեռքիս, ուշադրություն դարձրեք, Աստծո գավազանը ձեռքիս։ Եվ Հեսուն Մովսեսի ասացի պես արեց եւ Ամաղեկի հետ պատերազմեց, եւ Մովսեսը, Ահարոնը եւ Օվրը բլուրի գլուխը ելան։ Եվ լինում էր, որ երբ որ Մովսեսն իր ձեռքերը վեր էր բարձրացնում, Իսրայելն էր հաղթում, եւ հենց որ ձեռքերը իջեցնում էր, Ամաղեկն էր հաղթում։ Մովսեսի ձեռքերը ծանրանալիս մի քար են առնում, դնում են նրա տակը եւ ինքը նրա վրայա նստում եւ Ահարոնը եւ Օվրը մեկը այս կողմից եւ մյուսը այն կողմից նրա ձեռքերը վեր բռնեցին եւ մինչեւ արեգակի մար մտնելը նրա ձեռքերը հաստատուն մնացին եւ Հեսուն զարկեց սուրի բերանով Ամաղեկին եւ նրա ժողովրդին Գիտեք, շատ կարևոր մի բան ասելներս,
Երբ որ քո մոտ ինչ որ բան հաջողվում է, երբ որ դու բարձրանում ես, դու բարձրացնես քո հովի ձեռքերը, դու բարձրացնես քո ծառողի ձեռքերը, այո նա միգուցե ծերացած կլինի, այո միգուցե նա ինչ որ բան արդեն ավելի պակաս կարող է անի, քան դու որ երիտասարդ ես, այո ինչ որ բան կարող է դու ավելի առատ լինես, աշխուժ լինես, ավելի պարգևները դրսևորվեն, գործեն, բայց երբեք ու երբեք չպետք է վերցնես քո ծառայողներին, քո հովիվներին, քո ավակներին, ասես դու գնայինք ով, մենք երիտասարդ ենք, մենք ձեռքերներս կբարձրացնենք, քեզանից լավ կանենք։ Գիտես հաջողությունը ինչու մասին ես։ Ոչ թե երիտասարդ լինելու մեջ հաջողությունը, ոչ թե շատ բան իմանալու ու շատ բան անելու մեջ հաջողությունները, այլ այն գավազանի, այն օծության, որ Աստված տվել է քո հովին, քո ծառայողին, քո ավակին, քեզ միգուցե Հալելույա։ Գիտես շատերը կարան մեզանից լավ խոսեն, քեզանից լավ խոսեն, բայց չգիտես ինչի Աստված հենց քեզ ընտրել ու իր գավազանը դրել է քո ձեռքերի մեջ։ Ու եթե Աստված իր գավազանը դրել է ինչ որ մեկի ձեռքերի մեջ, ոչ թե գավազանը խլենք իր ձեռքից, երբ որ աջողակ ենք, երբ որ գավազանը վերցնենք իրան դեն նետենք, այլ ում ձեռքերի մեջ գավազանը որ կա, մենք ուղղակի բարձրացնենք նրա ձեռքերը։ Հալելույա։ Ու շատ կարևոր մի բան ասեմ սիրելիներս, երբ որ դուք կհաջողվեք, այն ով որ քեզ տանջել է, դժվարություններ է ստեղծել, այն ով որ քեզ նեղացրել է, ոնց որ Ծննդոց 45-րդ գլխի 5-7 խոսքերը Հովսեփը արեց, այդպես անես։ Չպատժես, երբ որ բարձրանաս, չպատժես այն մարդկանց, ողջ չանես այն մարդկանց, ովքեր քեզի ժամանակին տանջել են, ովքեր ժամանակին դժվարություններ են առաջացրել քո համար, ովքեր քեզ վաճառել են, ովքեր քեզ անտեսել են, ովքեր քո ուզածը քեզ չեն տվել, այլ կանգնեց Հովսեփ ու ասեց. Հիմա մի վշտացեք եւ մի նեղվեք, որ ինձ ծախել եք այստեղ, որովհետեւ Աստված ուղարկեց ինձ ձեր առաջից կյանք պահելու համար եւ Աստված ինձ ձեր առաջից ուղարկեց, որ երկրի վրա ձեզ համար սերունդ պահի եւ ձեզ ապրեցնի մեծ ազատությունով։ Երբ որ կբարձրանաս, երբ որ կորտնվես, երբ որ հաջողակ կլինես, քեզ նեղացնողներին չպատժես։ Սա էլ իմ վերջի խոսքը, որ ուզում եի ասեի։ Գիտես քեզ առհամարել են, քեզ մերժել են, քեզ անգամ եկեղեցում հանդիմանել են, մեկ է գնում ես մի հատ ուրիշ տեղ կամ հենց մնում ես եկեղեցում, գնում ես ուրիշ եկեղեցի, ասում ես ես հեսա կբարձրանամ, հովիվ կլինեմ, կտենակ, դուք նախանձից մեռեք։ Գիտես, անկեղծ եմ ձեզ ասում, մի հատ էլ նկար կա, բայց չեմ գցի, ինտերնետում կա այդ նկարը շատ եմ հանդիպել, մի հոգի, այսենց քլունգը ուսին փորում է ինչ-որ բաները, բրլյանտի հանքա, փորում է, ասենց նկար է, ու այսքան է վերևը նկարած է, որ փորում է տակը նկարած է, որ ուսին այդ քլունգը հետ է դառնում ու այդ ադամանդներին հասնելու համար բարակ մի շերտ էր մնացել։ Ուղղակի հանձնվեց, ուղղակի ապստամբեց, ուղղակի չգիտեմ ինչ խայթեց իրան, ինչ կախարդեց իրան, քիչ էր մնացել, որ իր օրհնության մեջ մտներ, քիչ էր մնացել, որ վայելեր ուղղակի Աստծո տվածը երկրի վրա, քիչ էր մնացել, որ մտներ մեծ պատասխանատվության տակ, սկսեր ծառայել ու փառավորել Հիսուսին։ Հանձնվում, խռովում, նեղանում, ինչա թե իրան ասեցին այս, կամ ինչա իրաթեն ասեցին այն։ Հաջողության մեջ սիրելիներս ավելի խոցելի ենք լինում մենք, ավելի նրբազգաստ նրբանկատ ենք լինում մենք, ոյ մեզի վիրավորեցին, իմ նմանին, որ հաջողության մեջ չես, ինչ ասում են, ասում ես հա ինձ հասնում է, նրանք ուժեղ են, մենք թույլ ենք, բայց հաջողության մեջ եսիդ թելիկներին են կպնում։ Սիրելիներս, ուզում եմ ամուր լինեք Հիսուսի մեջ, ուզում եմ
ամուր լինեք իր մարմնի մեջ, ուզում եմ Հիսուսի տան մեջ հավիտյան լինեք ու իր այդ հավիտյան թագավորեք այս երկրի վրա ու երկնքում, ոչ թե Տիրոջ առաջից մեկս պակաս գտնվենք։ Սիրում եմ ձեզ, Աստված օրհնի ձեզ, հալելույա, փառք ես Հիսուս, փառք ես Հիսուս, փառք ես իմ Աստված, որ կաս ու գալու ես շուտով ու եղել ես հավիտյան։ Սիրում ենք քեզ Տեր, օրհնիր այսօրվա ժողովրդին, օրհնիր այս խոսքը Տեր իմ Աստված, թող մարսելի լինի Տեր իմ Աստված, եւ այն ովքեր որ ուզում էին հանձնվեին Տեր Աստված, խնդրում եմ զորացրու, որ չհիասթափեն, չթուլանան, չհանձնվեն Տեր Հիսուս։ Հալելույա։ Գնացեք մինչև վերջ։ Գնացեք մինչև վերջ։ Մենք ժամանակավորի համար չենք։ Մենք ժամանակավորի համար չենք։ Հարուստ կլինենք, աղքատ կլինենք, նեղության մեջ, դժվարության մեջ, օրհնության, ճոխության մեջ կլինենք։ Դու ես մեր Աստվածը, դու ես մեզ Եգիպտոսից անող Աստվածը, դու ես մեզ գերության տնից անող Աստվածը, դու ես մեզ փառավորող Աստվածը եւ այդ բոլոր փառքերը քեզ ա պատկանում սիրելի Հիսուս։ Հալելույա։ Ամեն։ Հալելույա։ Տերը օրհնի ձեզ։ Բարև սիրելի քույր եւ եղբայրներ, Տերը օրհնի ձեզ։ Դու նոր լսեցիր Աստծո խոսքը, լսվեցիր Աստծո խոսքով։ Եվ եթե դու առաջի անգամ ես այսօր, ես ուզում եմ, որ դու քո կյանքում մի շատ կարևոր որոշում կայացնես, սիրելիս։ Դու իմամ կասես, այս ինչ որ խոսքեր լսեցի, ինձ լավ զգացի, ինչ որ բաներ ոնց որ փոխվում ա մոտս, բայց ամենակարևորը գիտես որն է, որ կյանքը փոխվի եւ նվիրվի Հիսուսին։ Դրա համար ես ուզում եմ քո համար մի տեղ կարդամ Աստվածաշնչից, որը գրած է Հռոմեացիս 10-րդ գլխում 9 եւ 10 խոսքերում։ Գրված է այսպես. Պողոս առաքյալը դիմում է Հռոմի եկեղեցուն ու ասում. որովհետև եթե բերնովդ Հիսուսին Տեր դավանես եւ սրտումդ հավատաս, թե Աստված հարություն տվեց նրան մեռելներից կապրես, որովհետև սրտով հավատում ենք արդարանալու համար, բերնով դավանում ենք կրկվելու համար։ Պողոս առաքյալն ասում է, եթե դու սրտումդ հավատաս Հիսուս Քրիստոսին, որ հարությունը առել եւ շուրթերովդ դավանես իրան, որպես Տեր ու Փրկիչ կփրկվես։ Եթե դու առաջ անգամ ես նայում այսօր ծառայությունը, ես քո համար հատուկ խոսք ունեմ սիրես։ Այսօր եկել է ժամանակը, որ դու շուրթերովդ Հիսուսին Տեր ու Փրկիչ ընդունես։ Դա կոչվում է փրկության աղոթք, ապաշխարության աղոթք, որովհետև նույն խոսքի մեջ Պողոսը շարունակում ասում է, որովհետև Գիրքը ասում է, ամեն ով որ հավատա նրան չի ամաչի։ Եվ եթե դու այսօր հավատաս ու ընդունես Հիսուսին Տեր ու Փրկիչ, դու չես ամանչի, որովհետև մյուս խոսքի մեջ ասում է, որովհետև ամեն ով որ Տիրոջ անունը կանչի, կապրի, դու կապրես, դու եթե ընդունես Հիսուսին Տեր ու Փրկիչ, քո անունը գրվի կյանքի գրքում, դու մահից կտեղափոխվես կյանք, որովհետև կյանքը Հիսուսի մեջ է սիրելիս։ Դրա համար ես խնդրելու եմ այսօր քեզ իմ հետ մի աղոթք անես։ Գիտես, աշխարհի ամենահաղթական աղոթքն է դա, որտեղ աշխարհի ամենամեծ հաղթանակը դա Հիսուսի ոտքերի մոտ պարտվելն է, երբ որ գալիս ես ու ասում ես Հիսուս, կյանքս քեզ եմ տալիս։ Այսօր այդ աղոթքն եմ ես ուզում դու անես։ Դեռ եթե պատրաստ ես իմ հետ ուղղակի կրկնի այն խոսքերը, որ ես հիմա կասեմ։ Ասա երկնային արքա, ես գալիս եմ քո առաջ։ Հիսուս Քրիստոսի անունով։ Սիրելի Հիսուս, ես ներողություն եմ խնդրում իմ առած բոլոր մեղքերի համար եւ հրաժարվում դրանցից։ Ես հավատում եմ Հիսուս, որ դու խաչվեցիր, մահացար եւ երրորդ օրը հարություն առար ինձ մեղքերից ազատելու համար։ Այսօրվանից իմ կյանքը քեզ եմ տալիս։ Խնդրում եմ, մաքրի ինձ իմ մեղքերից, լվա ինձ, սրբի ինձ եւ մկրտի ինձ քո սուրբ հոգով։ Այսօրվանից դու ես իմ Տերը ու իմ Աստվածը։ Հանուն Հոր եւ Որդու եւ Սուրբ Հոգու։ Ամեն։ Ամեն։ Փառք Աստծուն սիրելիս։ Եթե դու ես աղոթք արեցիր, Աստվածաշունչն ասում է, եթե մեկը հավատքով ես աղոթք անում, իր անունը գրվում է կյանքի գրքում։ Այսօր դու ասեցիր հոգեվոր աշխարհին, ես էլ չեմ ուզում ապրեմ մեղքի համար, ես ընդունում եմ Հիսուսին ու ուզում եմ ապրեմ Հիսուսի համար։ Դա կոչվում է փրկության աղոթք։ Տերը օրհնի քեզ, թող Աստծո փրկությունը քո հետ լինի, թող Աստծո օծությունը իջնի քո վրա ու ազատի ամեն կապանքից, ցավից ու հիվանդությունից ու լցնի իր փառքով։ Այսօրվանից դու Տիրոջ զավակ ես, պահի փրկությունը, պահի սրբությունը եւ կհանդիպենք երկնքում։ Աստված օրհնի քեզ, շնորհավոր։